տասնյակ պլաստիկ տարաներ, շապատներով չշահագործվող լվացքի մեքենա և ջուր տակացնող կացաներ։ Կապանի Սպանդարյան 4-րդ նրբանցքի բնակիչները ավելի քան 10 օր անընդմեջ ջրամատակարարում չեն ունեցել։ 51 տնտեսություններից 45-ում մշտապես բնակվող քաղաքացիները վրդովված և հուսահատված են։ Տիկին Նանարի տանը 7 հոգի է բնակվում, 3-ը անչափահաս։ Գիշեր արաղի ծլոցով գալիս է, շիշը դնում ենք, երեմ 3 ժամ գնում եմ տուն, մտնում ներսը դուրս եմ, միջև այդ շիշը լցվում է։ Գիշեր է, որ ինքը թեգուզ ջրի արաղի ծլոցով ջուրը գալիս է, ես 3-2 հատ քյորփա երեխա ունեմ, ոնց նրանց լողացնեմ գիշերը, գերզրեն առել եմ տեղադրել, հիմի հանել եմ, դրել եմ տանը, ինչի համար փչացնեմ հենց նենց։ Անցած տարվա նոյեմբերին Վիոլեա ջուր ընկերության ներկայացուցիչները բնակիչներին վստահեցրել են, արդեն գնվել է 1300 մետր խողովակ, որը տեղադրվելուց հետո Կապահովի Սպանդարյան 4-րդ նրբանցքի ջրամատակարարումը Բարաբաթում թաղամասից։ Խոստացված աշխատանքը այդպես էլ չի մեկնարկել։ Այդտեղ չի մնացել, որ չգնանք։ Էլ քաղաքապետի մոտ են գնացել, ասմա ջրամբարում ջուր չկա, ես երեկ եմ գնացել տեսել, ջրամբարում եթե ջուր չկա, ասմա ձույնը որ գա, անձրևը որ գա, այն ժամանակ ջրամբարը կլցվի, բան կանենք։ Ասած մարզպետին պետք է Աստծուն աղաչենք, աղոթենք, որ ամբողջ օրը ձյուն կա, անձրև գա, որ ջրամբարը լցվի։ Գնում ենք բողոքում, ենք 3 օր լավ ջուր են տալիս, 4-րդ օրվանից արդեն ամսից ավել գնում է ջուր չի լինում։ Արամայիս պապը հաշմանդամության առաջին կարգ ունի և չնայած օրվա մեծ մասը անկողնում է անցկացնում, ջրի բացակայությունը նրան էլ է մեծ անհարմարություն պատճառում։ Ասում քիր վերջապես ասմակավիչ 85 տարեկան մարդն պան լոնիմ չէ վերջապես մաքրության տեսակետի քիրա հարկավոր էլի։ Նրբանցքի մեկ այլ բնակիչ տիկին Մարետան էլ ասում է, ժամանակին ոգևորված էինք, վերջապես մշտական ջուր կունենանք, անցյալի անհարմարությունները 21-րդ դարում մեզ չեն մտահոգի։ Լվացք մեքենան կա, կալուն կան կա, տաքացնով, բայց ջուր չկա։ Ստիպած ձեռով քիչ-քիչ չորել լվանում ենք, գետ ռոպման գետի ջրով, միջև հիմա եթե ես տալերկաները լվանում եմ գետի ջրով, մեր երեխաները ասում են տալերկաներից հոտ է գալիս։ Բայց միջև երբ առաջ ջուր հնարավոր է ապրել, դեկտեմբերի 31-ից առեսօր ոչ մի օր մեր ջուր չի տվել։ Ջրամատակարարման ընդհատման պատճառը իմանալու համար կապ հաստատեցինք Վիոլեա ջուր փակբաժնետիրական ընկերության հանրային կապերի բաժնի պետ Մուրադ Սարգսյանի հետ։ Վերջինս խոստացավ ճշտել խնդրի էությունն ու կրկին կապ հաստատել մեզ հետ, ինչը այդպես էլ չարեց, իսկ մեր հետագա զանգերը անպատասխան մնացին։ Մինչ տեսանյութի եթեր հերարձակվել է, բնակիչներից տեղեկացանք, որ ջրամատակարարումը վերսկսվել է, սակայն այդպես էլ չկարողացանք պարզել, դա խնդրի ժամանակավոր լուծում է, թե վերջնական։